Բարեցեց կրկին եթերում է հայ ինքնության խոսքը եւ այսօր խոսելու ենք արդի խնդիրների մասին։ Սիրելի ունկնդիրներ, սիրելի հայրենակիցներ, այսօր առավել քան երբևէ կամ միգուցե ես չեմ կարծում, որ նման ժամանակաշրջան եղած լինի մեր պատմության մեջ, երբ որ հայ ազգը կանգնած լինի անդունդի եզրին, մեկ քայլ էլ կատարվի նման ձևով եւ ողջ ազգը իր պետականությամբ հանդերձ վերանում է ամբողջովին։ Ահա թե ինչպիսի սարսափելի իրողության մեջ է գտնվում այս պահին չհամախմբված հայությունը։ Մենք միշտ ասում ենք, որ Սփյուռքը, Արցախը եւ հայրենիքը մեկ եռամիուսնություն են, եռամիասնություն են եւ հզոր են, ուժեղ են միասին լինելով։ Սակայն այսօր խնդիրը ոչ թե Սփյուռք, Արցախ, Հայաստան տարանջատումն է, այլ այսօր մենք բաժանված ենք տարբեր կուսակցությունների, տարբեր նախաձեռնությունների ու տարբեր ճյուղերի, հենց հայրենիքում։ Եվ մեկը մյուսի կողքը չի կարողանում կանգնել, չի կարողանում համախմբվել, որից իհարկե շահում են միայն մեր եւ արտաքին թշնամիները եւ նրանց ներկայացուցիչները, որ այսօր գտնվում են Հայաստանի Հանրապետության կառավարության բուրգում, այսինքն ամբողջովին հենց այդ բուրգի մեջ են նրանք։ Եվ այսօր, որպեսզի մենք խոսենք եւ անցյալից եւ խոսենք նաեւ ներկա իրավիճակից ու եթե այսպես շարունակվի սպառնալիքներից, խոսելու ենք Գյուլնարա Ալեքսանյանի հետ։ Տիկին Գյուլնարա Ալեքսանյանը պատմության վաստակավոր ուսուցչուհի է եւ սահմանադրության մասնագետ։ Արժանացել է Վազգեն Սարգսյանի անունը կրող հուշամեդալի, ազգբանակ եռամիասնության շրջանակներում մայրաքաղաքի դպրոցի համագործակցությունը Արցախյան զորամասերի հետ ակտիվորեն իրականացնելու համար եւ նաեւ որպես կրթության երախտավոր մանկավարժական ամբասիր աշխատանքի համար արժանացել է կրթության երախտավորի հուշամեդալի եւ նաեւ Տիկին Ալեքսանյանը ընդգրկված է միջազգային հանրագիտարանում ստեղծագործող եւ տաղանդավոր ուսուցիչների ստեղծագործությունների առիթով։ Այնպես որ Տիկին Ալեքսանյանը նաև հասարակական ակտիվ գործունեություն է ծավալում, չնայած որ արդեն վաղուց 5 տարի է, որ այլևս դպրոցում չի աշխատում, մանկավարժական գործունեություն չի ծավալում, սակայն լինելով պատմության մասնագետ, եւ լինելով հայկին, հայուհի, անհանգստացած է մեր հայրենիքի այսօրվանով եւ վաղվա օրով, եւ ամեն ինչ անում է իր ուժերի ներածի սահմանին, որ սահմանում, որպեսզի կարողանանք համախմբվել եւ պայքարել ու հեռացնել մեր արտաքին թշնամիների պաշտոնական ներկայացուցիչներին մեր հայրենիքում։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, Տիկին Ալեքսանյան։ Եվ գիտեք, ուզում էի խոսքը սկսել երեք մեր երկրում վարչապետ աշխատողի Տիկինը ասել էր, որ Հայաստանի Հանրապետությունում մեռելային լռություն է տիրում տիկնանց շրջանում։ Ես ուզում եմ կարողանանք վերլուծել, ինչի նկատի ուներ մեռելային լռություն, ասելով չէ, որ մենք չենք կարող ասել, որ հայ կինը երբևէ լուռ է եղել, անհաղորդ է եղել այն իրականության հետ, որում գտնվել է հայրենիքը, առավել եւս հայ սիմվորը։ Մենք ունենք հայուհիներ, ովքեր իրենց կյանքով ոչ միայն անցյալում, այլև հենց վերջերս մեր օրերում իրենց կյանքով ապացուցեցին հայրենիքի հանդեպ ունեցած սերը, հայ կնոջ արժանապատվությունը եւ հայի անպարտ ոգին։ Իսկ արդյոք այս ամենը վարչապետի Տիկին աշխատող կամ վարչապետի Տիկին նշանակված այդ անձը արդյոք դիտավորյալ է այսպիսի արտահայտություններ անում, որպիսի նսեմացնի հայ կնոջ, հայուհու արժեքը եւ նրա բարոյական կերպարը համայն մարդկության մեջ։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Շնորհակալ եմ ձերված հնարավորության համար, անսահման շնորհակալություն Սոնա ջան, ինձ այսպիսի պատվի արժանացնելու համար, որովհետև սա հարթակ է, որտեղ մարդը կարող է պահպանել իր առողջությունը, թող զարմանալի չթվա, որտեղ այն բոլոր բացասական լիցքերը, որոնք կուտակվում են մեր մեջ, այս ապաշնորներ ասել շատ քիչ է իհարկե, այս թուրքի գործակալների պատճառով, նրանց գործունեության պատճառով, եթե մենք չունենանք նման հարթակներ, որտեղ կարող ենք արտահայտել մեր բողոքը, մեր ճիչը բարձրացնել աշխարհում մեկ, ուրեմն մենք կդառնանք անառողջ եւ անպետք արարածներ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։
վարչապետի տիկին։ Ես արդեն մի երկու առիթ եղել է, որ ասել եմ, սրանք իրենք են իրենց նշանակել առաջին անձը պետության, առաջին տիկինը, Աննա, դու թերևս խրերում ես եղել առաջինը, որովհետև եթե դու և քո այդ չարաբաստի կողակիցը գոնե մեկ անգամ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը թերթած լինեք, կտեսնեք, որ պետության գլխ կանգնած է նախագահը, բայց ինչն է վատ, որ նախագահն էլ նախագահ չի ախր, ես նրա առաջադրման և վավերացման օրը հարցազրույց եմ տվելու, ասել եմ, հորթի տպավորություն է թողնում, որտեղ մարդ, որը չգիտի իր իսկական ազգանունը որն է, ինքը կուսակցական է, թե ոչ, դիմում գրել է հակից դուրս գալու, թե ոչ, և ապուշի հայացք ունի, ես ուրիշ բան հետ չեմ կարող համատել, ու շատ վատ եմ զգում, որ այդքան համարձակություն անգամ չունի ասելու, որ Նիկոլ, տեղդ վեր ընկի, զավթել ես հերիք է, դու չես պետության առաջին դեմքը, ըստ այդ մեր նրա տիկինը երբեք չեմ զգացել նրա որևէ գործունեությունը, եթե Աննայի նման պիտի գործի, ավելի լավ ընդհանրապես չի մանա։ Միայն թերևս մեկ անգամ տեսել ենք, ցնցոտիներով գնացել էր պաշտոնական ինչ-որ հանդիպման։ Հանդիպման։ Ես դա էլ չեմ տեսել, իհարկե չեմ ճանաչում այդ տիկնոջը։ Հիմա ամբողջ խնդիրը հետևյալում է։ Գլուխը քարը, որը առաջինը կլնեք, որը վերջինը, անպատկառ եք։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել ասելու, որ եթե մի անպատկառության մրցանակ, ասեն թե դուք ձեր կամքով ում ուզում եք հատկացրեք, ես կդժվարանայի, հաստատ, անկեղծ եմ ասում, որտեվ այս ԿՊ-ն, որը հայ-թուրքական հարաբերությունների ամենաառաջին նախապայմանն է ԿՊ-ի գոյությունը, և նրանք զուր չէ, որ քեմալական պայմանագիր կապավումն է։ Այո, քեմալական պայմանագիր, քեմալական մարմնավաճառել են թարգմանում իմիջի այլոց, ես ասել եմ իրենց։ Այս, չգիտեմ ինչ ասել, տնե դուշման ասեմ, տան գողեր ասեմ, քիչ կլինի, այ հայտարակներ, դուք երբ բարսացակ ալիքի կատարին, շատ չանցած ձեր իսկական, իրական դեմքը պարզվեց, որովհետև վարչապետի աթորը զաղթած անձի, որ այդպես էլ անձնավորություն չդարձավ, որտև անկիրտ է, որտև անուս է, որովհետև անգրագետ է, նա չի կարող անձնավորություն համարվել, նա անձ է ուղակի, շնչավոր կենդանի։ Երբ որ բազմեց այդ աթորին ու շատ կարճ ժամանակից դատարանների մուտքերը շրջափակվեցին, ես այդ օրը հասկացա, որ սա այդքան էլ միամիտ ու անգրագետ չի, որ սա պարզապես գործակալ է ուղարկված մեր երկիր։ Մենք այդ օրը, եթե ազգ լինենք, մենք այդ օրը պետք է փողոցում լինենք։ Այն օրը, երբ այս ոչ ու փուչի, այս թուրքի լամուկի կարկադրության Թեհրամանով փակվեցին գիշերօթիկ դպրոցները, հիշեք Դիլիջանի գիշերօթիկ դպրոցը, որտեղ ապաստան գտած քույրու եղբայրը ծնողներ չունեին, ուղարկվեցին հիվանդ տատիկի մոտ, նույն գիշերը նրանց համար արևածակ չեղավ, տունը վարվել էր մոխրացնելով այս երեխաներին։ Եթե մենք ազգ լինենք, մենք այդ օրը պետք է փողոցում լինենք ու ուղենք երևի թե մեր ողջ պատմության ընթացքի ամենազարհուրելի սխալը, սահանցանք էր մեր կողմից։ Ես
միշտ սիրել եմ իմ ազգը, միշտ պայքարել եմ այդ ազգի բարորության, կրթության, մշակույթի զարգացման համար. Ես 77 թվականին էր, եթե չեմ սխալվում, Միջին Ասիայում մասնակցել եմ գիտելիք ընկերության գիտատեսական կոնֆերանսի Հայաստանից 2 հոգեին։ Ես եւ էլեկտրաշարժիչ գործարանի աշխատակից Վալյան։ Մենք երկուս էլ մեր գործարաններում գիտելիք ընկերության նախագահներն ենք։ Այդ իմաստով էինք հայտնվել այդ գիտատեսական կոնֆերանսին։ Այնտեղ Մոսկվա կոլխոզում 18 ազգի ներկայացուցիչների մոտ, ընդ որում ֆիններ, շվեդներ, նորվեգներ, ֆրանսիացիներ, ոչ միայն խորհրդային ազգեր, գիտեք, մենք մեզ այնպես դրսևորեցինք, որ այդ տարածքի մարզի քարտուղարը վերցրեց բաժակ ու ասաց, «Վիպիմ զա վելիկվա արմյանսկվա նարոդա»։ Ես մինչև հիմա շատ հպարտ եմ դրա համար։ Իսկ հիմա։ Բայց երբ հիմա դժվարանում եմ ասել, երբ Ստամբուլյան կոնվենցիայի, այդ տխրահրչակ կոնվենցիայի վավերացման խնդիրը բարձրացրեցին այս անուս թուրքի բաշիբոզուկները, ես ներողություն եմ խնդրում ինքնդրից, իրենց մասին ես չեմ կարող, վաղոտ չեմ կարող հարգալից արտահայտվել։ Եվ մենք պայքարում ենք 1 տարի ազգային ժողովի մուտքի մոտ ստորագրահավաք ենք արել։ Եվ միայն այդ ստորագրահավաքի շնորհիվ սեպտեմբերի 6-ի նստաշրջանից հանվեց օրակարգից։ Հետո էլ գիտեք, սկսվեց COVID-ը և մարտից արգելվեց ամեն ինչ։ Այդ ժամանակ ինչ զարհուրելի մարդկանց հետ հանդիպեցինք, առնչվեցինք, մինչ այդ, եթե որևէ մեկը ազգիս մասին մի, չգիտեմ, մի հայացք, խետ հայացք, մի վատ բար արտահայտեր, պատառոտ է, անկեղծ եմ ասում, բայց այդ մի տարվա ընթացքում ես ստիպած եղա խոստովանել, որ մեր ազգի տականքը սարսափելի էր։ Մեր մեծ զորավարը, զորավարների մեջ ուսյալ զորավարը, Գարեգին Նժդեհը այսպիսի ասույթ ունի. Թուրքը սարսափելի չէ, սարսափելին մեր ներքին թուրքն է։ Այսօր իշխանության գլխին հայտնվել են ներքին թուրքը։ Այդ ներքին թուրքերի դրածոյի տիկինը այսօր, չգիտես ինչու, մասնատված հայ կնոջ մարմնամասերի ֆոնին գրառում է կատարում խաղաղության պայմանագրի մասին։ Այ ակրավ, դու դեռ 18 թվականին կռավեցիր խաղ մեր երկրի, հաղթած մեր երկրի, պաշտպանված մեր երկրի, ես Արցախը ի նկատի ունեմ, ես Արցախը Հայաստանից երբեք չեմ տարբերել, երբեք։ Այդ ժամանակ, երբ դու կոչ էիր անում զենքերը ձուլ են դարձնել մեդալյոններ, ես ուղղակի ապշած էի, մեր հաղթած երկրի համար այս ինչ գաղափարախոսություն է։ Իսկ երբ հրավիրում էր մուղամ լսելու և չայ մատուցելու։ Եվ հրավիրում էր մուղամ լսելու ու թե ըմպելու, ես հետո մտասել եմ, ես բանական մարդ եմ, բայց ինչ կապ ունի հաղթած երկրի համար նման խոսակցությունը, այն էլ եթերից, այն էլ հարցը վերաբերում է միջպետական հարաբերությունների, չճանաչված,
Իրար Տիկին Ալեքսանյան եւ նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այդ խաղաղության օրակարգ էր բանանս քարոզում եւ ասում էր, որ ադրբեջանցի երիտասարդները չպետք է զոհվեն։ Այսինքն մոռացել էր, որ իրեն նշանակել են, հասկացում դուք այնտեղի գործակալն եք, բայց ձեզ նշանակել են Հայաստանի Հանրապետությունում բարձր պաշտոնների, թեև ինքը ոչ մի պաշտոն էլ չունի բացի թալանչի լինելը, եւ ինքը պետք է խոսեր հայ ազգի երիտասարդության չմեռնելուց, չզոհվելուց, բայց ընդհակառակը ինքը անընդհատ ասում էր՝ գնանք, համոզենք ադրբեջանցի կանանց, որ իրենց քաղաքակիցներին, քաղաքական գործիչներին համոզեն, որ պատերազմ չլինի, որ իրենց զավակները չմեռնեն։ Գիտեք, ինչ կար սրա մեջ, ինչ իմաստ կար։ Ինչ այսօր է Փաշոգլո կամ Թուրքի Լամոգի, ես նրան այդպես չեմ անվանում, մտահոգությունը թուրքերի բարարությունն է։ Այո։ Այն ժամանակ, երբ այդ տիկին կոչված ղռերի կատուն Սայիր ներողություն եմ խնդրում, Կլիչկան է եղել, եւ նրան երրորդ մասում այդպես են ճանաչել։ Փողոցում բոլորը ճանաչել են նրան։ Երբ նրանք վայրահաչ էին տալիս պատերազմի և խաղաղության հարցերի մասին, հիշում եք, նա մի այսպիսի արտահայտություն արեց. Այսքան զոհեր հանում ոչնչի, այսինքն ծրագիր ինքը բերել էր, այդ օրը, եթե ես այդ պահին նրան մոտիկ լինեի, նրա այն դերևս չսանրած չարտուկած մազերը պոկելու էի, այսինքն դու մի անգամ մտիր Վաղուհաս գյուղի պանթեոն, երբ անտարը տերևաթափված կլինի ու բաց կլինի անտարի տարածքը, նայիր վեցը շերտանոց խրամատներին, դա այն գյուղն է Մարտակերտի, որը երեք անգամ ձեռքից ձեռք է անցել, գնա մի հատ մտիր Պանթեոնը, մի գյուղից 70-ից ավել զոհ, պատկերացնում եք ինչ է դա նշանակում։ Այսինքն մեր սերնացանները Աննան ու իր ամուսինը դրեցին հողի տակ։ Եվ հիմա ասում են 3000, որոշ թվերով ասում են 5000 զոհ, ոչ 44-օրյա պատերազմին Տիկին Ալեքսանյան։ 44-ը շատ ավելին կլինի։ Ես ասեմ 12000-ից ավելի զոհեր ունենք, 10000-ից ավել հաշմանդամ դարձրածներ, իսկ ամեն կորածների եւ անհայտները, այո, ահա, եւ գերիների կարգավիճակի մասին, որովհետեւ այլևս Հայաստանի Հանրապետության զինվորները, ովքեր եւ քաղաքացիական անձին, ովքեր գերեվարված էին Նիկոլի Պաշտելի կիրթ ու կառուցողականի երկրում, արդեն ոչ թե գերու կարգավիճակ ունեն, նրանք այլևս կալանավորներ են, կալա ագրեսոր են, դիվերսանտներ, դիվերսանտ կալանավորներ են, եւ այլևս, այսինքն մենք չենք էլ կարող պահանջել, որպիսի այդ կապիտուլյացիոն ակտի համապատասխանի ներորդ կետի իրականացնեն, մեր գերիներին վերադարձնեն, եւ այս ֆոնի վրա խոսում է մեռելային լռությունից, ինչ պատասխան կարող ենք տալ այս արարածին։ Այս արարածին ուղղակի պատասխանել պետք չի։ Գիտեք ինչու, որտեն նա մարդ չի, որ պատասխանենք, փորձենք ապացուցել ինչ-որ բաներ, մեկ է նրա ուղեղը լվացած ու տեղը թուրք է լցրած, նա այդքեր չի կարող, նա պատրա, նա եւ իր ամուսինը ու իրենց ամբողջ շրջապատը դարձել են թուրքի մահապարտ, ես այդ տպավորության տակ եմ, անկեղծ եմ ասում, սրանք մահապարտներ են, թուրքի մահապարտ։ Ես հիմա ուզում եմ հիշել 2009 թվականին ես Կիլիկիայում էի, Կորիկոսի ծովափին մի երեք ժամ ժամանակ ունենք, ես քանի որ ծովի խելագար եմ, մտա ջուրը, մի չգիտեմ ինչու նայում էի ափին, մի տղամարդ շատ տգեղ կերպարանքով, այ այսպիսի չգիտեմ ինչ բեղերով, երկու երեխայի ձեռքը բռնած, մեկը մի քիչ մեծ, մյուսը երևի մոտ 3 տարեկան, մոտեցավ ափին, այդ փոքրին նստեցրեց մի քարեր, սալեր դրա վրա, այն մեծի ձեռը բռնեց ու ալիքների միջով, բայց ափին զուգընթաց
Լողալ էր երիսօրեցնում, չգիտեմ ինչով, դա ինձ հետաքրքրեց, նայեցի։ Այս երեխան էլ նստած այ այսպես, նայեց, մեկ էլ սկսեց բաբամ, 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 գոռալ, վեր կացավ կանգնեց ծալի վրա, բաբամ, բաբամ, այդ պահին դե ալիք չկար, բայց ծով է, ծփում է, թափ կա ծովի մեջ։ Այս երեխային ալիքը առավ տակով։ Ես հողի վրա շատ եմ օգնել մարդկանց, փրկել նույնիսկ, բայց ես լողորդ չեմ եւ ոչ էլ ինքս ինձ փրկել եմ Սևանում, բայց ուրիշի հաստատ չեմ կարողանա փրկել։ Ես չհասկացա, այդ երեխային ես ինչ ձևով հանեցի հատակից, դե որտեղ շատ հեռու չէի ուղակել։ Հիմա այդ երեխային պահել եմ, նրա մերկ մարմինը քսում է իմ մերկ մարմնին։ Այս երեխան գոռում է, բաբամ, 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 ես գիտեմ, որ բաբամ, այսինքն հայր է նշանակում, կարծեք թե իրենց լեզվով, ուրեմն թուրքի երեխա է, թուրք լամուկ է։ Այդ պահին Շահան Նաթալին էր կանգնած իմ ուղեղում և ասում էր հետևյալը. Մեր ազգի խեղճությունից է, որ 15 թվական է փաթաթվել մեր վզին։ Թուրք ենիչերին ասկյարը, հայ հղի կնոջ պտուղը սրով էր բացում, սրի ծայրին հանում թապահարում ու հաղթանակ էր համարում իր համար, իսկ մեր զորավարը Անդրանիկը պատրաստի զինվորին ֆիդայում գնդակահարեց շարքի առաջ, որ թուրք լամուկ էր սպանել։ Ասեմ, մեր մեղքն է, որ մեզ հետ այսպես են վարվել։ Հիմա ես այդ պահին չգիտեի ինչ անել երեխային, բաստոն են նորից ջուր, բայց ես քրիստոնյա եմ, չեմ կարող, ես հայ եմ, ես թուրք չեմ, որ նման բան անեմ, թեկուս թուրքի լամուկի նկատմամբ, թեկուս քաջ գիտենալով, որ ամեն մի թուրք լամուկ ապակա թալյաթ է։ Մի խոսքով, այդ երեխան ճչում էր, ես դեմքը շուռ տվեցի հակառակով, որպեսզի չտեսնի, չլացի, մեկ էլ մի երիտասարդ մեկը մոտեցավ, թուրքերեն խոսեց երեխայի հետ, երեխան պատասխանեց, ես էլ նրան, դե ոչ թուրքերեն գիտեմ, ոչ մի բան, ասես ձեռքով ցույց տվեցի, թե սրան թողած մարդ ուր է գնացել, վերցրեց այդ երեխային, ես նույնիսկ այնքան տարուբերվում էի ջրի հետ, որ չէի կարողանում քայլ կատարել ջրից դուրս գալ, գոնե սիրտս ազատել ջրային տարածքից, որ շնչառությունս վերականգնվեր։ Այդ մարդը երեխային վերցրեց ու գնաց, ես նայում էի, տարավ, տվեց այդ մարդուն, դարավ հետ եկավ, ասաց մերսի մադամ, այսքան։ Բայց Շահան Նաթալին ես մնացի պարտական, ուր լինեմ, ինչի մասին խոսեմ, Շահան Նաթալին որպես ահեղ դատավոր միշտ կանգնում է իմ դիմաց։ Չէ որ նա ստեղծեց հայկական Նեմեսիսը, ու մենք ազգովի պարտական ենք նրան, մենք ենք պարտական Սողոմոն Թելերյան ունենալու համար, մենք Շահան Նաթալին ենք պարտական Արշակյան ունենալու համար, Երկանյան ունենալու համար, Շահան Նաթալիի հոգին կարծում եմ փառավորվել էր ազգի վրեժը լուծելու համար, բայց այսօր մենք չունենք Սողոմոն Թելերյաններ, ես զարմացած եմ։ Իսկ ինչի չունենք, ինչը, արդյոք էդ Կլուբնիչկա, Մայկատրուսիկը, որ տարան բանակում հյուրասիրեցին տղաներին, Կլուբնիչկա, վստահ եմ գիտեք ինչի համար Կլուբնիչկայով կերակրեցին մեր զինվորներին, ինչու Մայկատրուսիկի վրա այդքան ուշադրություն դարձրեցին, ես դիտավորյալ եմ հենց այդ բառերը օգտագործում, թուրք Նիկոլի բառերն եմ օգտագործում, և փորձեցին ազգի պայքարելու իրավունքը մի կողմ դնել և անպարտ ոգին դարձնել պարտելի։ Այն հրաշք բանակը, որ մենք ունենք, ես Արցախի զորամասերում շատ եմ եղել, բոլոր խոշոր զորամասերում ներկայացումներ եմ տվել հեղինակային, ինձ ուղեկցել է ամենատարեց մահապարտ Սպարտակ Մաթեոսյանը,
Ուրեմն գիտեք ինչ, այդ հրաշք բանակը այսօր վերածվել է իբր թե անկարող, անունակ, վախկոտ եւ այլն։ Վերջերս մեր տղաները ապացուցեցին, որ վախկոտ չեն, մենք հլաման տվող չունենք, կռվող ունենք։ Եվ մեր զոհերը, որ այդպիսի քաղաք կազմեցին, հենց այդ հրաման չտալու հետևանքով էր։ Ես այսօր երբեք չեմ հավատում, որ հայսպան կարող է 200 դոլարով, 20 դոլարով, 6000 ռուսական ռուբլիով հայրենիք ծախել, սուտ է, պարզապես Նիկոլի շրջապատից այդ ստահակ, այդ ազգուրած անամոթներին ինչ-որ բանի դիմաց նկարում են և դեմքերը ահոտ են, չես կարող ճանաչել, դեմքը ցույց տվեք, գուցե այդ ստաղակ իմ շենքում է, իմ մուտքում է, ես ինչու պիտի նրան բարևեմ, հարգալից ու անցնեմ, դե ցույց տվեք, եթե իրականությունը թող խոսի, ինչ է նշանակում, այո, ես արել եմ, զղջում եմ, խնդրում եմ ինձ ներել, դավաճանինը գնդակն է, ինչ ներել, չէ, բայց հետո էլ ասում են, մի քանի ամիս պահում են, հետո էլ արդարացնում են, ասում են նման բան չկար, այսինքն սա ինչ է նշանակում, այսինքն գլոբալ դավաճանությունը փորձում են, մկրատով կտրատում են, մասմասանում, սրա նրա վրա բարդում, անուղեղ մարդկանց ուղեղում լցնում այն հանգամանքը, որ մեր ամբողջ ազգը դավաճան է։ Եվ այնքան մարդուց եմ լսել, ասում են, դե հայը դավաճան է էլի են գլխից, հայը իր միջի դավաճանի գլխին շիկացրած կացա էր անցկացնում, ապա հիշեք մեր ուժան Արծրուն ու Վախճանը, հայը իր դավաճան հորը իր սրով էր խոխողում, հիշեք Սամվելին, Մամիկոնյան տոհմի, մի խաղացեք մեր ազգի պատվի հետ։ Տիկին Ալեքսանյան, ինչ ունեք ասելու մեր հայ ազգին, Սփյուռքում, Արցախում, հայրենիքում, այս ծանր իրավիճակի հետ կապված, ինչ կոչ կանեք։ Այսպիսի ծանր իրավիճակում զարհուրելի դարձել Ռուսաստանի հայության և մասնավորապես ԱՄՆ-ի հայության մեջ սեպ խրելու հանգամանքը, հայեր բոլոր երկրների, Եվրոպայում կլինի, Ամերիկայում կլինի, Հարավային Ամերիկայում կլինի, Ավստրալիայում կլինի, Ռուսաստանում կլինի, հեռավոր արևելքում կլինի, հիշեք, որ դուք հայ եք, որ դուք Աստծո ընտրյալ ազգ եք, որ դուք չպետք է կուլ գնաք թշնամու գաղափարախոսությանը, հիշեք, Նիկոլները ու իր նմանները եղել են, կան և էլի կլինեն դժբախտաբար, սրանք անցողիկ են, մնայանը մեր ազգնը, մեր մշակույթը, մեր երկիրը, մեր հրաշք երկիրը, մենք դեր պետք է ուժեղանանք, միավորվենք, մենք մեր երկրից վռնդելու ենք, ես անձամբ ինքս ինձ խոստացել եմ, ես քիչ տարիք չունեմ, 73 տարիս լրացավարտ եմ, բայց ես ինձ խոստացել եմ ապրել այնքան, մինչև տեսնեմ Վախճան այս ների ու իր շրջապատի, ես տեսնելու եմ դա, ես տեսնելու եմ մեր Արցախի վերադարձը, անկեղծ եմ ասում, ես ապրելու եմ այդքան, մեր երկրի վերընթաց ճախրը ես պետք է տեսնեմ, ինչ պիտի արվի, որ այդ վերընթաց ճախրը, միավորվել, միավորվել և բանակին սատար դառնալ, այսօրվա բանակը Նիկոլի ղեկավարած երկրի բանակը չի, որ գազի բալոնները տներից են տանում, ադյալները, ներողություն եմ խնդրում բարի համար, այդ ծածկոցները տներից են տանում, նորից զինվորը հագնում է տնից ուղարկված ներքին հագուստը, էլ չեմ խոսում նաև արտաքինը, այդ ինչ է փոխել, թե ինչ-որ բիզնեսմեն, որը ելակ պիտի ուղարկեր արտասահման, վաճառքի համար, բիզնեսի համար, լարսը փակեր, ելակն էլ փչացող էր, վերցրեց նվիրեց բանակին և անուղեղները կրկնում են, տենում եք, ներողություն եմ բարի համար խնդրում, սա իմ բառը չի,
ես չեմ կարող այդ բոշայի լեզվով խոսել, տենում էի Նիկոլը ինչ բանակակ տանում, Սերժը ուտում էր, չէր տալիս, Նիկոլը իբանը կլուբնիկա կերակրում, բայց այդ նույնը չի մտածում, բանակի թեկունքի մատակարար Գագիկ Մերքոնյանը, որի եթե բանակը թալանվել է, ապա թալանվել է իր ձեռքով, այսօր Նիկոլի կողքի նստած է, նստած է ԿՊ-ի կենտրոնում որպես ազգային ժողովի պատգամավոր ԿՊ-ից, սրանք մեր ազգային ժողովն են վերածել թուրքական մեջլիսի, և ես ուղղակի երազում եմ այն օրը, երբ մեր այս հոյակերտ շենքերը, դղյակները, ազգային ժողովը, կառավարությունը, բոլորը մի լավ կախտահանվեն այս տականքների հոտից, թուրքի շնչից, ու կծար, այո, թուրքի շնչից, և կծարայեն ազգին։ Շատ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շատ շնորհակալություն և ավարտենք Գարեգին Նշտեհի խոսքերով։ Ուսում, կրթություն, գիտական պաշար, անհրաժեշտ են սրանք, բայց դեռ բավական չեն մեկին ճշմարիտ մտավորական դարձնելու։ Ճշմարիտ մտավորականը նա է, ով իր մտավոր կարողության ամեն բանից առաջ միացնում է խորապես բարոյական նկարագիր, բարձր գաղափարախոսություն, ստեղծագործելու նոր իդեալներ, արժեքներ, կյանքի ձևեր ստեղծելու ընդունակություն, սրբազանի զգացում, տեսական խղճմտանք, հոգևոր արիություն, ժողովուրդն իր ամբողջության մեջ սիրելու, նրա համար տարապելու անսահման կարողություն։ Խոսքը ուղված է այսօրվա մտավորականներին, դուք մտավորականներ չեք, քանի որ այս պահին ազգը չեք կարողանում արթնացնել, և ընդհակառակը թուրք Նիկոլի արյան լափամանի շահառուներն եք դարձել։ Ամոթ ձեզ, ամոթ քեզ, հայ մտավորական, որ դու այսօր հայ զինվորի կողքը լինելու համար Էրատո խաղացող և հայ կնոջ նկարագիրն ու բնութագիրը խեղող, ցախավել և թուրք թրքահաջո, թրքաբարո, թրքահապատակ Աննայի շահերն ես պաշտպանում, զարթնեք մարդիկ, զարթնեք, որովհետև վաղը այլևս ուշ է լինելու, հուսամ կհանդիպենք հաջորդին։